Միտքս ի՞նչ է, երբ որ ինքը նորից խոստանում է խաղաղություն, ես վախենում եմ երաշխավորված պատերազմից։ Երբ որ ինքը խոսում է Եվրամիության հետ հարաբերությունների մոտարկման մասին, ես վախենում եմ, որ ինքը ԵՄ-ից Հայաստանը վերջնարդյունքում հեռացնի այնքան, որքան հեռու չի եղել նույնիսկ սառը պատերազմի շրջանում։ Երբ որ խոսում է ինքնիշխանության մասին Նիկոլ Փաշինյանը, ես մտահոգվում եմ, որ ինքը ինքնիշխանությունից ի տառն էլ չի թողնելու։ Հիմա այս ամեն ինչը ԵՄ-ի մասով գոնե Եվրամիությունն էլ է խոսում, մենակ Նիկոլ Փաշինյանը չի խոսում։ Հետո ինչ որ խոսում է, հետո ինչ որ խոսում է, քաղաքական նպատակահարմար ոչ։ Եվ Եվրամիությունից մեզ մի մարդ է տարել դեպի ԵԱՏՄ, դա Սերժ Սարգսյանն է եղել։ Մի վայրկյան հələ, յա դուք Եվ ձեր իշխանության ժամանակ։ Մենք Եվրամիությունում ենք եղել, Սերժ Սարգսյանը։ Չէ, չէ, մենք Եվրամիության հետ բանակցում էինք DCFTA-ի շուրջ, DCFTA-ի խորացված այդ առևտրի եւ ասոցիատիվ համաձայնագրի շուրջ, եւ գնացին Հայաստանի տնտեսությունը ԵԱՏՄ մտնելու արդյունքում։ Մի րոպե, չէ։ Ես չեմ գնահատում դա, ես նկատում եմ եղել է մի ուղղությամբ շարժ, հետո տեղափոխվել է մեկ այլ ուղղությամբ։ Այո, որտեղ Հայաստանի շահերը դա է թելադրել։